Ադրբեջանի և Իրանի միջև հարաբերությունների լարվածությունը պահպանվում է։ Այնան միջական օրեն վերաբերում է նաև Հայաստանին։ Վերջին շրջանում Ադրբեջանի նախագահի Իլհամ Ալիևի հակահայկական եւ հակաիրանական հայտարարությունները խորը անհանգստություն են առաջացրել Հարեւան Իրանում։ Տարբեր սոցիալական հարթակներում միջերկրական օկտատերեր անհանգստություն են հայտնել, որ Ադրբեջանը հնարավոր է ընդեմ Հայաստանի ռազմական օրեսկալացիայի նախապատրաստում փորձելով ուժի միջոցով լուծել Միջանցքի հարցը։ Այդ հարցն ինչպես 최근 이란이 함마르 카르메르기스라고 불립니다. 이란의 군사 당국에 따르면 이란은 며칠 전 타브리즈에 있는 군용 공군 기지 알레프 사문아파 우제르에 군사적 배치를 받았습니다. 알려진 바에 따르면 3월 23일에 아제르바이잔의 건축물을 건설한 아흐메드 알리 구다르진 장군은 이 군사적 기지의 군사 책임자인 바르사스티찬 파슈툰에게 이란이 심각한 불안정성을 겪고 있다고 보고했습니다. 바치앗 아제르바이잔 նիվ հայաստանի սահման եկնել Իրանի իսլամական հեղափոխության պահապաների կորպուսի ցամաքային զորքերի հրամանատար գեներալ Մոհամադ Փակփուրը ըստ իրանական մեհր գործակալության նաթեղում ստուգելի զինվորականների մարտական պատրաստվածության աստիճանը Ադրբեջանն բավականին սուր են անցկալում տարածաշրջանային հարցերի վերաբերյալ Իրանի դիրքորոշումները եւ Թեհրանի մեգադրում Ադրբեջանի դեմ նոր ագրեսիվ գործողությունների մեջ ադրբեջանական պետական կայքերն ու փորձագետները հատկապես արձագանքել են սոցիալական ցանցերում ացվող իրանական անիմացիոն այնտեսանյութին, որում ցույցադրվել է, թե ինչպես կարող են իրանական դրոնները արաքսի վրայով հাতել Իրան-Ադրբեջանական սահմանը։ Անիմացիան պատկերն ուղեկցվում է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայպեր Թուրղանի լաչին փոեմի կատարմամբ։ Որնա մեջբերել էր Արցախյան պատերազմի հետևանքով Բաքվում անցկացված զորահանդեսի ժամանակ Ադրբեջանական կենտրոնական գործակալություններից ապահի տեսանյութերից մեկի ուղերձն այն էր, որ Իրանը Ադրբեջանի հետ շփումներով հատել է բոլոր կարմիր գծերը, քանզի ցհ հրաپارակման Իրանը Ղարաբաղյան պատերազմից հետո հանդես է եկել Հայաստանի պաշտպանությամբ։ Բացի այդ, պատրաստված տեսանյութում Իրան անվանելով ահաբեկչական պետություն խոսել են Ադրբեջանա-թուրքական տանդեմի մասին։ Անվտանգության հարցերով ֆորցագետ Իլհամ Իսmailը Մեկնաբանելով Ադրբեջանա-Իրանական լարվածությունը այն առնվազն Սարապատերազ միանվանել։ Նա սակայն հորդորել է Թեհրանին զերծ մնալ Ադրբեջանի դերակատումից, հիշեցնելով 2021-ին կնքված Շուշի երջակакրի մասին, որով թուրքական կողմը իթիվսալ հարցերի պարտավորվում է, ապահովել Ադրբեջանի անվտանգությունը։ Ադրբեջանի խորհրդանի պատգամավոր Հիքմետ Բաբաօղլունն է սփորնացել, թե եթե Ադրբեջանի դեմ նոր պայ تړազում սկսվի, ապա ինքը փոխակերպվի Իրանի դեմ գործողության։ Նա անընդ Իրանը խոսելով միջազգային սահմանների փոփոխության անթոլյատրելության մասին, ធីրախավորում է հենց Ադրբեջանը։ Իրանի ռազմական սպառնալիքները պետք է ուղվեն ոչ թե Ադրբեջանի, այլ Հայաստանի դեմ, ասել է Բաբաօղլուն, նշելով թե իբր Հայաստանը հրաժարվում հավատարի մնալ երկրների տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության սկզբունքին։ Անշուշտ, ի լավիճակի այս համատեքստում կարևոր էր Իրանի փոխարգորս նախարար Ալի Բաղերի Քանիի երկօրյա այցը Երևան, որի հիմնական թեման տարածաշրջանի անվտանգ Իրանի քฑածքում նա հանդիպել է իր հայ պաշտոնակից Վահան Կոստանյանին, արգորս նախարար Արադ Միրզոյանին, ինչպես նաև անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանին։ Իրանը մշտապես հաստատում ցորս ընկեր է խաղաղության եւ անվտանգության հաստատման գործում։ Վստահելի գործընկեր այդ առումով։ Հանդիպումների արցքում հայտարել է իրանցի բարձրաստիճան պաշտոնյան Ալի Բաղերի Խանին լրագրողների հետ ճփազրույցում՝ պատասխանելով Ադրբեջանի ագրեսիվ հռետորաբանության մասին հարցերին, բոլոր խնդիրները երկխոսության միջոցով լուծելու հայտնել։ Ես ընդհանրում եմ, որ տարածաշրջանի երկրների ղեկավարները, այնքան խելամիտ են, որ երկխոսության տարբերակը կընտրեն հարցերի լուծման համար։ Միտքը եզրափակել է Ալիբաղեր Խանին։ Ուշագրավ է, որ Պաշտոնական թերյանը նշել է, որ Իրանական կողմը դեմ է թե Ադրբեջանոմ, թե Հայաստանոմ, եւ առհասարակ տարածաշրջանում օտար ուժերի ներկայությունը այդ մասին հատկապես ընդգծել էր Իրանի արտգործնախարար Խոսեին Ամիրաբդոլահյանը հոկտեմբերին Հայաստան կատարած այցի ընթացքում։